Արտախորհրդարանական ուժերը Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը քննարկել են Արցախում ռազմական գործողությունները։ ՀՅԴ ԳՄ ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյան լրագրողներին ճեպազրույցում հայտարարեց, որ իրավիճակի վերաբերյալ տեղեկություններ են լսել և ներկայացրել են իրենց տեսակետները։ Արցախի մասին կոնկրետ Դաշնակցունու ներկայացրել է իր պատկերացումները վերաբերմունքը շատ մանրամասնություններով, դետալներով, որ հրապարակման է սպային։ ՀՀԿ խոսնակ Էդուարդ Շարմազանովը հայտարարեց, որ քննարկման ընթացքում յուրաքանչյուր քաղաքական ուժ արտահայտել է իր կարծիքը։ Նա չմանրամասնեց իրենց և գործող իշխանության տեսակետները, համընկնում են Արցախի հարցով, թե ոչ։ Համընկնում են, թե չէ պետք է հարցնեք իրենց, մենք մեր կարծիքը շատ հստակ ասել ենք։ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Քաղաքացու որոշում կուսակցության գործադիր մարմնի քարտուղար Սուրեն Սահակյանը հայտարարեց, որ հանդիպմանը Փաշինյանը ներկայացրել է իր տեսակետը և լսել արտախորհրդարանական ուժերի տեսակետները։ Քննարկվել են նաև բանակցությունները վերսկսելու թեման։ Քննարկվել է և դա այն է, ինչ որ հրապարակային տիրույթում եղել է, ուրիշ գաղտնի բան չկա, որ այնտեղ խնդրել է, իսկ հրապարակային տիրույթում ոչ։ Արտախորհրդարանական քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ հանդիպումից անմիջապես հետո Փաշինյանը հանդիպել է նաև Հայաստանում հավատարմագրված դեսպանների հետ։ Ռուսաստանի դեսպանը կարևոր է համարել Մոսկվայում կրակի դադարեցման վերաբերյալ համաձայնության իրականացումը։ Ռուսական կողմն ամեն ինչ անում է, որպեսզի կրակի դադարեցման ռեժիմը պահպանվի։ Ռուսական դիվանագիտությունը և անձամբ Վլադիմիր Պուտինը մեծ ջանքեր են գործադրում, որպեսզի ռազմական գործողությունները դադարեցվեն և կողմերը վերադառնան բանակցությունների սեղանի շուրջ։ Կառավարությունից դուրս գալիս ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարեց, որ մոտ ապագայում Նիկոլ Փաշինյանը կդիմի հանրությանը և ինֆորմացիա կտրամադրի ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Հասարակությունը պետք է տեղեկացված լինի, որտեղ դուք շատ լավ գիտեք, որ այսօր շատ fake ինֆորմացիա է դաշտում լցված։ Ալեն Սիմոնյանը հայտարարեց, որ հիմա հայկական կողմը պետք է հասնի Մոսկվայում ստորագրված փաստաթղթի կետերի իրագործմանը։ Մինչև այս Նիկոլ Փաշինյանը հանդիպել էր խորհրդարանական ուժերի հետ։ Զորապարոյան, ժամը լրատվական։